Ուրեմն մենք Հայաստան հասարակական մարզական կազմակերպությունն ենք, ամենախոշոր մարզական կազմակերպությունը գործող Հայաստանի հանրապետություն։ Ուրեմն ես մի փոքր պատմեմ, թե ոնց է նախապատմությունը եղել, խենք այստեղ եկել, որպեսզի հանրությանը պարզ լինի, եւ մենք 2020 թվականի փետրվարի 24-ին ենք եկել, կարելի ասել նույն խնդիրներ, հիմա մի քիչ այլ է խնդիրը, բայց ֆորմատը համաձայնությամբ նույնն է, ֆինանսավորում չլինելու։ Ուրեմն մեր հասարակական կազմակերպությունը ինչով է առանձնանում իր սպորտ դպրոցները, թվով 11 սպորտ դպրոց գործում են հասարակական կազմակերպության սեփական մարզաբազաների վրա։ Նույնը եղել է նաև հեծանվա հրապարակը, Գրիգոր Լուսավորից 4 հաստիյոն գտնվող։ Քանի որ հեծանվային սպորտը շատ թանկ սպորտաձև է, պահելը դժվար է, ամեն մարզում ունի, ամեն մարզում գումար արժի, մենք, եթե հիշում եք, հեծանվա հրապարակ արդեն հնամաշ էր, չէր լինում նորմալ օգտագործել, բավականին լավ պատմություններով հեծանվա հրապարակ էր, մենք գնացել ենք ներդրումային ծրագրի։ Ինչ է եղել ներդրումային ծրագրում։ Մենք մեր սեփականությունը քաղաքապետ Երվանդ Զախարյանի 26/08/2008 գրության հիման վրա, իհարկե պայմանավորվածություններ ա միջև հետ եղել մեր կազմակերպության, Ռենկոյի և քաղաքապետարանի միջև։ Իդեպ քաղաքապետարանին մենք ենք ներգրավել որպես արբիտրաժ, այսպես ասած, հսկող այդ ամեն ինչին։ Ուրեմն հետևյալն ա եղել իրադարձությունների ընթացակարգը ներկայացնել։ Մենք մեր սեփական հեծանվա հրապարակը նվիրաբերել ենք Երևան համայնքին, Երևան համայնքային տվել ա Ռենկո կազմակերպության իտալական պայմանով, պայմանը իհարկե մենք ենք թելադրել, որպեսզի կառուցվի նոր հեծանվա հրապարակ եւ Երևան քաղաքին ֆինանսական ինչ-որ մի աղբյուր, որպեսզի մենք կարողանանք մեր սպորտաձևը պահենք։ Այդ ամենի չի նպատակը եղել ա նա, որ մենք կարողանանք հեծանվային սպորտի նման թանկարժեք սպորտաձևը պահենք, քանի որ մենք հասարակական կազմակերպություն ենք, շատ բաներ մենք պետք է հոգանք մեր մասին, պետության կողմից ունեցել ենք ֆինանսավորում, միշտ էլ ունենք, բայց դա չի բավարարկանացնում հեծանվա սպորտի համար թանկարժեք սպորտաձևը։ Մի խոսքով, մենք այսպիսով ինչ ա եղել, հեծանվա հրապարակը նոր Ռենկոյի կողմից կառուցվել ա նաև Ստորգետն ավտոկայանատեղի Ազատության հրա օպերայի տակը, ասենց ասեմ, էլի Ազատության հրապարակում, որտեղ տեղանում 500 մեքենա, ժամը արժի 200 դրամ, չեմ ուզում շատ ֆինանսական խոսակցումից խոսամ, շատ մարամասնեմ, թող կեսով հաշվեք։ Եկեք մեզ ասեք խնդիրը, էլի խնդիրը ասած, հիմա խնդիրը ինքը պատմություն ունի, դրա համար ուզած թե չուզած մի քիչ երկար պետք է։ Հա, չէ, պատմությանը մենք ինչ-որ չափով ծանոթ ենք, մեզ ասեք, թե դու քաղաքապետարն եք, ինչ եք ուզում։ Հեծանվա հրապարակը կառուցվել ա, գործնարությունը պատշաճ կատարվել ա, եղել ա Եվրոպայի չեմպիոն, ընդհանուր առմամբ հեծանվային սպորտի 8 ճյուղ, որոնցից 4-ը օլիմպիական են, նաև հեծանվա հրապարակն է օլիմպիական, որը ամենահարուստն է պատմությունով Հայաստանի Հանրապետությունում, միշտ մարզիկները բարձրագույն արդյունքները ցույց են տվել հեծանվա հրապարակային ձևից։ Մենք այդ ամենի չարել ենք, պաչաճ նորմալ եղել է ֆինանսավորումը, աշխատանքը նորմալ կատարվել է, ինչպես նշեցի, արդյունքները եղել։ Հետո ուրեմն Անտոնյան Արման անուն ազգանունով մի ազնավորություն, որը աշխատել է Հայաստանի Հեծանվային Ֆեդերացիայի փոխնախագահ 14 թվականից, ընդեղ իր հետ խմորումներ ա եղել, չենք ուզեցել մենք իր հետ ամբողջ հեծանվային սպորտը, որը նաև հիմա ներկայացել, չենք ուզեցել, որ ինքը մեր հետ աշխատի, ասել ենք, որ թողնի գնա Հեծանվային Ֆեդերացիա, ընդհանուր առմամբ հեծանվային սպորտին հանգիստ թողնի ինքը, որովհետև ինքը չի եղել մարզիկ, չունի կրթություն, ընդհանուր առմամբ չի պատկերացնում այդ ոլորտը։ Նա այսպես ասած նեղված գնացել է, եւ հետո ինչ սկզբունքով ոնց եղել է Երևանի ավականի, եւ այդ օրվանից ինքը սկսել է պայքարել մեր դեմ, խաթարել է մեր սպորտաձևը, մեր աշխատանքը, չի թողել նորմալ աշխատենք։ Մի հատ նախապատմություն ուզում եմ ամփոփեմ, այսպիսով ինչ ա եղել։ Հեծանվա հրապարակը նախկին Հայաստան մարզական միության սեփականության հաշվին կառուցվել է երկու կարևորագույն օբյեկտ, որտեղ Երևանը ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությունը մեկ գումար չի ծախսել։ Ավտոկայանատեղին կա, նոր հեծանվա հրապարակը կա, մեզ ֆինանսավորում ա եղել, այսպես ասած պայմանավորվածություն, դրան մենք մեր բաստողումն ա եղել, որ իրավական ուշ չենք տվել այդ ամեն ինչին, բայց ես հիմքերով ունեմ, կառավարության որոշում կա, մեր ժողովը կա, այդ գրությունը կա քաղաքապետի, մենք ոնց ենք նվիրաբերել մեր սեփականությունը եւ ինչա։ Հիմա ինչ ա դուրս գալիս, բոլորը Ռենկոմ ստացավ իր ուզել համապատասխան տարածքը, Երևանի հետ, Երևանը օգտվում է այդ հեծանվա, Երևանը օգտվում է այդ ավտոկայանատեղից, այդ բավականին մեծ գումարներ ա դրա, մեծ գումարների մասին ա խոսքը, ու մեզ չի ֆինանսավորում։ Մենք գիտենք պատճառը Երևանի ավականու անդամն ա,
որը ինքը այսպես ասած նեղացած գնացել է եւ դարել է ավականի, օգտագործում է իր պետական լծակները, ամեն ձև խաթարում է մեր սպորտաձևին։ Խոսքը մենք հիմա 72 միլիոն դրամ, նախկինում եղել է 50 միլիոն, քանի որ կոմունալ վճարները ավելացել է, այո, կոմունալ վճարները ավելացել է եւ միջին նվազագույն աշխատավարձի շեմը բարձացել է, դրա համար մեզ պետք է այդքան գումար, որպեսզի մենք բացվածքով բանով ամեն ինչ կհիմնավորենք։ Ինչ ա եղել 10 երբ ինքը դարել է Երևանի ավականի 19 թվականից, սկսել է մեր գործերը, մեր մասին ինչ որ անընդհատ վատ լուրեր ենք լսում։ Ինքը 10 ավականիով եկել է հեծանվա հրապարակ։ Այդ ավականիների մեծ մասը նախապատմությունը չգիտեին, լսեցին, տեսան, որ մենք այդքան ներդրում ենք արել, ունեցել ենք հեծանվա հրապարակ, մեր սեփականության աշուն ունեցել ենք ստորգետնա ավտոկայանա տեղի 500 տեղանոց։ Այդ ամեն ինչ իմանալով ողջունել են, գնացել են, հետո անընդհատ մեր մոտ խնդիրներ էր առաջանում այդ ֆինանսավորման հետ կապված։ Եվ 25/06/2020 թվականին մենք այդ բոլոր հարցերի պատասխանը ստացանք, թե ով է դրա հետևում կանգնած։ Ես ինչ ասում եմ, դա կա համացանցում ավականու միստի ժամանակ, որ Անտոնյան Արմանը բարձրաձայնում է, որ մենք տալիս ենք X կազմակերպությանը 50 միլիոնով, որպեսզի ինքը բան անի, նա ինքը խեղաթուրում է իրականությունը, թուրիմացության մեջ է գցում քաղաքացուն կամ չգիտեմ պաշտոնյային, որը չգիտի այդ պատմությունը, ինքը լավ իմանալով, որ մենք X կազմակերպություն չենք, մենք այդ ներդրող կազմակերպությունն ենք, ամենագլխավոր մասն ենք այդ ներդրման ծրագրի, քանի որ ելի ենք կրկնում մեր սեփականության հաշվին ա եղել, ինքը խեղաթուրում ա իրականությունը, փորձում ա ասել Վիրաբյան Տիգրանը այն ժամանակ փոխհաղակապետը եւ Սարգսյան Հայկը, որ իզուր ենք այդ գումարը տալի, դաժ իրան պարոն Վիրաբյանը ասեց, որ մի միջամտի է հարցին, որովհետեւ թեկուս ցիրողական դու ֆեդերացիայից ղեկավարում, չնայած ես համոզված եմ ինքը ֆեդերացիայի գործառույթները լավ չի իմանում, որնա ֆեդերացիան մեկն է լինում ընդհանուր արմամբ երկրներում, որտեղ որը ճանաչում է միջազգային ֆեդերացիայի կողմից ճանաչված։ Իրան ասեց Սարգսյան Հայկը, ասեց, որ այս թեման 5 անգամ բացել է, լինելով նա պրոֆեսիոնալ ֆինանսիստ, ներկայացրեց, որ հոակ բացելու համար ինքը անընդհատ ուզում է, պատկերացնում եք, մենք 1957 թվականից գործող մարզադպրոց ենք, հեծանվա հարաբերակ եղել է մեր սեփականությունը, նորից եմ նշում, 8 ձև ունի հեծանվային սպորտը, հեծանվա հարաբերակային մարզադպրոց միայն մենք ենք, ինքը ուզեցել է անընդհատ այդ դպրոց բացի, պատկերացնում եք մի հաստատություն, լինի, չգիտեմ, ֆինանսական, իրավական, բժշկական, ո՞նց կարող ես այդալ մի հաստատությունում երկու տարբեր բան նույն գործը անես։ Ձեզ ո՞նց դիմենք։ Աբգար։ Ազգանունը ձեր։ Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, դուք այսքան պատմությունը մեզ պատմեցիք, հիմա եկեք այդ ամեն ինչը մի կողմ դնենք։ Այո։ Հասկանանք, դուք ինչ եք ուզում այս պահին քաղաքապետարանից գնալ, ավարտեմ։ Ինչ եք ուզում քաղաքապետարան գալով, այսքան մարդ հավաքելով ու որն է բուն խնդիրը։ Մեզ, ասենք, պարս, չգիտեմ, հայերենով ասեք, այս պահի դրությամբ հեծանվային սպորտը կամ ֆեդերացիան ինչ խնդրի առաջ է բախվել, ինչ խնդրի է բախվել ու դուք այդ ո՞նց եք պատկերացնում այդ խնդրի լուծումը։ Հիմա ասեք, դուք ի՞նչ եք պահանջում նախ։ Երկրորդ, ումից եք պահանջում։ Երրորդ, ի՞նչ եք պահանջում։ Շնորհակալություն հարցի համար։ Մեր պահանջը հետևյալն է, քանի որ մենք այս տարի չենք ունեցել ֆինանսավորում, նկատի ունենալով այդ պատմությունը, խնդրում ենք եւ պահանջում ենք քաղաքապետը տեղում գա, ծանոթանա։ Մենք հիմա նամակ ներկայացրեցինք 3 խմբակցություններին եւ քաղաքապետին, որպեսզի բոլորը գան այս հարցին, խորը ուսումնասիրեն եւ տան արդարացի լուծում, որովհետեւ մենք չենք թողա, որ մեր առած ներդրումները գնա կորչի ինչ որ մարդ, ինչ որ ներողություն, ոչ պրոֆեսիոնալ մարդ ուզենա գա, ինքը այդ տվյալ մարդը եկել է ավիոմիդելային դպրոցի ինչ որ փոխտուներին, երևի ուզում էր գա նաև հեծանվա հրապարակի փոխտուներին։ Լավ, շեղվեմ, մեր պահանջը նաեա, որ քաղաքապետը, ավականիները, մենք բացենք բոլորի համար, գան, ուսումնասիրեն խնդիրը, տան արդարացի լուծում, վերականգնեն մեր ֆինանսավորումը, տան անհատույց, ոնց որ եղել է ի սկզբանե պայմանավորվածությունը նամակագրության մեջ, անհատույց մեզ օգտագործան եւ ֆինանսավորեն, որպեսզի Հայաստանում տարածաշրջանում լավագույն հեծանվա հրապարակը, նեղ մասնագիտական կառույց լինելով, միակը Հայաստանի Հանրապետություն լինելով, չքանդվի։ Դա է մեր պատճառը։ Դա դա եկեղեցու հետևի հրապարակի մասին է խոսքը, ես ճիշտ ասացա։ Որ հատվածում է հիմա հրապարակը։ Հեծանվա հրապարակը նախկինում եղել է Գրիգոր Լուսավորիչ 4, մեր սեփական նվիրաբերել են քաղաքին, ապա արդեն նախապատմությունը ձեզ ներկայացրի։
Հիմա Հեծանվա հրապարակը գտնվում է Ծովակա Իսակովի 27/8 հասցեում։ Մեծ հա, գիտենք արդեն։ Հիմա նայեք, մեր ներդրումի շնորհիվ ինչա եղել։ Սա նոր Հեծանվա հրապարակն է։ Սա հյուրանոցն է Հեծանվա հրապարակը։ Նայեք, աշխատատեղ նոր կառույց, ստորգետնա ավտոկայանատեղի աշխատենք, բավականին մեծ գումար, 500 ավտոկայանատեղա, ժամը մինիմում 200 դրամ, մեկտաբանությունները հաշվարկ կթողում են ձեզ։ Եվ մեր գործարքի հաշվին, նշեմ, որ այդ հողը նաև չի եղել Երևանին, նոր հեծանվար հրապարակին, եղել է Ռենկոյի սեփականություն, Ռենկոն հրաժարվել է, տվել է Երևան համայնքին, որ նաև այդտեղ կառուցվել է Գեղասարքի մարզադպրոցը, մեր գործարքի շնորհիվ հրաժարված Ռենկոյի հողի։ Այս կառուցողը ներդրողը ուրիշ է, մոնարխն է, մենակ մեր գործարքի հաշվին Ռենկոն հողը սեփական իրա նվիրաբերել է Երևան, մի մասը կառուցվել է հեծանվար հրապարակ, մի մասն էլ կառուցվել է բան։ Շատ բարի, դուք հիմա հեծանվա հրապարակը ո՞նց եք օգտագործում։ Մեր ուժերով, մեր կազմակերպության միջոցներով, ընդհանրապես չունենք ֆինանսավորում։ Հիմա սկսվում է, գիտեք, ձմեռային սեզոնը, որովհետև որտեղ կոմունալ ծախսերա պետ, ջերուցումա պետ, հոսանքի վճարում եղել է 1-2 անգամ բարի մարդկանց կողմից արել եմ, բայց այդ մարդը ամենտեղ խեղաթուրում է բոլորին, ես իրան դաժե ասել եմ, դեբատի կարող ենք գալ լրագրողների ներկայությամբ, ես ասեմ, որ դու բերել ես ավականի նիստին, հուլիսի 29-ին, ներկայացրել ես դպրոցի բացման, մարդիկ էլ երևի չիմանալով, կողմ են քվյարկել, ուսումնասիրելով լավ ոլորտը, ես պատրաստ եմ բոլորի հետ միայնակ բանավիճելու, խոսելու, ապացուցելու, որ դա եղել է այդ մարդու նեղ անձնական շահերի նպատակը, Տիրանա հեծանվա հրապարակին, այնտեղ ծավալի ինչ-որ, չգիտեմ, բիզնես գործնություն, դա սպորտ կառույցը, նեղ մասնակիտական, այդ մարզիչները մենակ մեր մոտ են։ Եվ ներեցեք մի բան էլ ասեմ, լավ, եթե հարցունեք տվեք։ Մենք կմոտենանք, բայց մեր ամենակարևոր խնդրանքը, պահանջը նաեա, որ հեծանվա հրապարակը նեղ մասնագիտական տարածաշրջանում շրջանում լավագույնը լինելով հիմա շատ վատ վիճակում է չֆինանսավորվելու պատճառով։ Մենք ավելի շատ ուզում ենք դա ուղիղ քաղաքապետի տիրույթն է։ Մենք կմոտենանք, ամպայման կմոտենանք, հիմա ող քաղաքապետը չի, աշխատակազմի կարգողանը, Սեյրան մեջ կնենք, եթե ես ասլերան վերջացրեք, մոտենանք, եթե դուք մենակ եք լալիս։ Բայց ուղակի գիտեք ինչ, մենք ես տանելով շատ մարդկանց հետ ենք հանդիպել, հարցին լուծում չի դա, քաղաքապետին ավականում նիստի է, մենք չի կարող իջնել, ինչ առաջարկում եմ ձեզ քննարկել հարցերը աշխատակազմի ղեկավարի ուրեմն, խնդրենք իմանանք երբ կգա քաղաքապետը։ Վերջացրեք, սիրով բարձանանք, շնորհակալություն, պատասխանեմ լրագրողների հարցերին։ Ես ինչքանով կարեցա նախապատմությունը եւ մեր պահանջը ներկայացրեցի, թե մի քիչ ավել, մի քիչ պակաս, կարող ենք հարցերի միջոցով, չգիտեմ, ձեր բոլոր պատասխանները տալ։ Ասեք նաեւ ադմինիստրացիա։ Աշխատակազմը 30 հոգի է, բայց ընդհանուր առմամբ այդտեղ օգտվում են, մենք ունենք եւս մի մարզադպրոց, ՕԱԿ, և հեծանվային ակումբ, նայդին, իրանք են օգտվում և մեր սանները, ընդհանուր առմամբ 1000 մարզիկ, ասինքն մարզիկ դեր, ոնց է, 1000 մարզիկ տարակա, ասենք մի երեխակա մի ամիս մարզվի, կարեկան սպասարկումը 1000 մարդու, 1000 մարզիկի, այդ բոլոր իրար հետ, բոլոր կազմակերպությունները օգտվում են հեծանվար հրապարակից, նաև ստեղ են բոլոր հեծանվի աշխարհի ներկայացուցիչները, ընդհանուր առմամբ, եթե հեծանվա հրապարակ չեղավ, Հայաստանում չի, կարելի ասել, չի լինի նաև հեծանվային սպորտ։ Դա հիմա հեծանվա հրապարակը, դա քաղաքապետարանին հեծանվա սպորտի… Ես նշեցի, քա մենք մեր սեփականությունը նվիրաբերել ենք քաղաքին այն միտումով, որ ինքը մեզ լինի արբիտրաժ, մեր մեջքին կանգնի, այսպես ասած, մեր գույքային ծրագրերի մեջ մտցնի հեծանիքը։ Այո, նա հակառակ դեպքում դա մեր սեփականությունն է, կարանք օտարենք կամ բիզնես ծրագիր մշակենք, դաժե մեզ առաջարկել են տարբեր կազմակերպություններ, տարբեր ժամանակահատվածներում բիզնես ծրագրեր, նաև Ռենկոն ասել ուզում եք համալիր կառույց ստեղծենք, լողավազան, ֆուտզալ, ասել ենք ոչ, մենք միայն ու միայն ուզում ենք զբաղվենք հեծանվային սպորտի զարգացմամբ Հայաստանում, չենք ուզում հարուստ պատմություններով այդ սպորտաձևը մենք տանենք վախճանի Հայաստանում։ Եվ եղել է ապացույցը Ստեփանյան Էդգար, աշխարհի երկակի մրցանակակիր, Եվրոպայի երկակի չեմպիոն, հեծանվային սպորտում դա ռեկորդային արդյունքներ են։
նոր հեծանվա հրապարակում է եղել, շատ բարձրակարգ արագ հեծանվա հրապարակ է, նաև միջազգային մասնագետներն են դա վկայ է, գրություններ են թողել, մենք մեր գործով նորմալ զբաղվել ենք, քանի չի եղել այդ մարդը, հեռու Իրանից, ես Իրանցի դեմ բան չունեմ, եթե այդ մարդու տեղը մի աննեղսունակ մարդ է, ուրեմն պետք է քաղաքային իշխանությունը, քաղաքապետը թույլ տա, որ նման կառույցը քանդվի, ես չեմ կարծում, թե ինչ-որ մեկը պետք է թույլ տա նման կառույցը գնա կործանվի ինչ-որ մի մարդու մանիպուլյացիաների պատճառով, ես պատրաստ եմ մեր դռները բացա բոլորի դեմ, թող բոլորը գան, նստեն, հարցին ծանոթանան, ես ինչ խոսում եմ, դա փաստերը իմ մոտ կա, ես ոչ մի բան ուղակի տեղը չեմ արտահայտվում, ոչ մի բան չեմ ասում, ինչ ասում եմ, փաստերը տակը կա։ Շատ բան։ Նամակի մեջ են գրված էր այն։ Նամակի մեջ նախապատմությունն է գրված, այո։ Եվ ձեր պահանջը։ Մեր պահանջը ոչ, բանավոր եմ ասել։ Լավ, մեր պահանջը նամակագրությունների մեջ չեն գրել։ Գրել ենք 3 խմբակցություններին եւ քաղաքապետին։ Որովհետև ավականու տիրույթում է, էլի հարցը, ոնց համ քաղաքապետի համ, ընդհանուր քաղաքային իշխանություն